Պարոն Ոսկանյան, օրվա իշխանությունները ասես պարտադրում են, հա, այդպես ոչ ուղղակի կերպով Թուրքիայի հետ երկխոսելու օրակարգ, եւ բացի այդ վերջին 3 տարիների ընթացքում հատկապես Թուրքիան իր սպառնալիքներով մոտեցել է մեր երկրի պետական անվտանգության սահմաններին, հետագայում մենք ինչպեսի լրջագույն խնդիրների կարող ենք բախվել նման իրավիճակը շարունակելու դեպքում։ Տեսեք, ըստ էության մենք գործում ենք ծրագրված գործողության հետ, որովհետև եթե ուշադիր հետևեք այդ թուրքամետ, ես չեմ խոշում այդ բառից, որովհետև դրանք իրոք թուրքամետ են հայտարարությունների, ապա կտեսնեք, որ կա դրան գաղափարական աջակցություն և կա դրա իմպլեմենտացիա կիրարկում կյանքում կոնկրետ քաղաքական գործիչ համարվողների կողմից, մասնավորապես խոսքը գնում է Թուրքիայի հետ խոսելու վերաբերյալ, ասեմ այսպես, ներհայկական խոսույթ ձևավորելու։ Կարծում եմ, որ Թուրքիան ինքը հստակորեն արձագանքում է դրան, ցույց տալով, որ Թուրքիան չի ուզում ընդհանրապես խոսել մեզ հետ։ Հետևաբար հարցը պետք է ի սկզբանով հակված համարել։ Այսօր Թուրքիայի հետ խոսելու համար մենք պետք է ունենանք նախապայմաններ։ Այդ նախապայմանները բխում են նաև 44 օրյա պատերազմին գրանցված մեզ համար տխրահարճակ արդյունքներից։ Ահաբեկիչներ տարածաշրջան ներմուծող պետության հետ խոսելը, ես կարծում եմ, որ տեղին չէ, մինչև չկատարվի նախապայմանները, իսկ նախապայմանները բնականաբար պետք է վերաբերեն թուրքական դիրքորոշումների փոփոխությանը։ Այսինքն, այսպիսի Թուրքիայի հետ Հայաստանը չի կարող ոչ միայն խոսել, չի կարող ոչ միայն հարաբերվել, այլ ընդհակառակը պետք է պայքարի այսպիսի Թուրքիայի դա։ Ուստի այս դիրույթում ես կարծում եմ, որևէ երկվության խնդիր չկա, բայց կա մի կարևոր հանգամանք էլ, եթե ուշադիր լինեք, ապա այսօր Հայաստանում իրեն իշխանություն համարող վարչախումբը, հասկանալով, որ հասարակական տրամադրությունները բոլորովին այլ են, փորձում է շեղվել դեպի ազգային հայրենասիրական դաշտ, բայց կարծում եմ, դա չի փոխում առկա իրավիճակը, որովհետև ըստ էության նրանց գաղափարական մոտեցումները, ես կարծում եմ, որ իրենք ընդհանրապես գաղափարազուրկ են, բայց այսուհանդերձ, եթե համարենք դա գաղափարական մոտեցում, տանում է նրան, որպեսզի Հայաստանը կարողանա իրենց ցանկացած ծրագրի շրջանակներում խոսել Թուրքիայի հետ, որպեսզի այդ ծրագրի հերագնա, ասեմ այսպես, թիրախը դառնա Ռուսաստանը, որովհետև տեսեք, շատ պարզ բանաձևում կա։ Եթե Հայաստանը և Թուրքիան իրենց եզրաբանությամբ չունեն խնդիր, Հայաստանը և Ադրբեջանը չունեն խնդիր, ապա հարցը ծագում, իսկ ինչ են անում ռուսները ընդհանրապես Հայաստանում, դա ես կրկնեմ, նրանց մոտեցումն է։ Ակնհայտ է, որ Հայաստանում ռուսական ռազմական ներկայությունը ըստ էությամբ նաև իրենք են խոստովանում, այսօր ապահովում է մեր պետության անվտանգությունը, հետևաբար նման նեղմիտ մոտեցումներով հանդես գալը, կարծում եմ, ուղղակի հարված կարող է հասցնել մեր անվտանգությանը։ Եվ ի վերջո բերենք օրինակներ, ամեն ինչ հիմնված է պատմական փորձի վրա, ամենավերջին փորձը, գիտեք, 2008-ի այդ ֆուտբոլային դիվանագիտությունը, ինչպիսի արդյունք ունեցավ։ Որևէ արդյունք չունեցավ, թուրքական կողմը ստույցան վերջնականապես բլոկ արեց, արգելափակեց հայ-թուրքական որևէ երկխոսություն և շարունակեց իր հայատյաց քաղաքականությունը, նույնիսկ ուղղակիորեն սպանելով մեր զինվորներին։ Այո, թուրքական անօթաչումները ղեկավարվում էին թուրք օպերատորների կողմից, և դրանում ես որևէ կասկած չունեմ։ Ահաբեկիչները, որոնք բերվել էին մեր տարածաշրջան, ղեկավարվում էին Թուրքիայի կողմից։ Հետևաբար այս համատեքստում թուրքական դիրքորոշումներում, Թուրքիայի հանդեպ դիրքորոշումներում, եթե պետք է որևէ փոփոխություն էլ տեղի ունենա, ապա դա պետք է լինի կոշտացումը, Հայաստանի դիրքորոշման կոշտացումը։ Պարոն Ոսկանյան, հատկապես վերջին 3 տարվա ընթացքում, վաղ օրինակ ապրիլի 24-ն է, հայոց ցեղասպանության ճանաչման թեմայով որևէ պետական միջոցառում չի անցկացվել, եւ առհասարակ քաղաքական օրակարգի, այսպես քաղաքական քննարկումների օրակարգից ինքնաբերաբար դուրս է մղվել հայոց ցեղասպանության թեման, արդյոք սա իշխանությունների կողմից միտումնավոր վարվող քաղաքականություն է եւ ինչի են ուզում տանելու։ Ես կարծում եմ, որ այո, այսինքն սա էլ տեղավորվում է հենց Թուրքիայի հետ իբր խոսելու այդ ճակերտավոր տրամաբանության մեջ, բայց կրկնեմ, մեր հասարակությունը շատ հստակ կերպով ցույց տվեց, որ եթե փորձում եք խաթարել նրա հավաքական իմունիտետը, պատկերավոր ասած, իսկ այդ հավաքական իմունիտետը ապահովում է նաև մեր անվտանգության որոշակի բաղադրիչ, ապա պատասխանը կարող է լինել որոշ դեպքերում ծայրահեղ։ Իմ համար անընդունելի ծայրահեղ, բայց հասկանալի ծայրահեղ։ Հետևաբար այս հարցությունում կարծում եմ մենք գործ ունենք
մի վարչախմբի հետ, որը առաջնորդվում է բազմաթիվ շահերով, բայց ոչ երբեք Հայաստանի Հանրապետության շահով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։